Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 7, էջ 20, աջ, ձախ։ Վարժություն 1. Հետևելով օրինակին գունավորիր քառակուսիները։ Աջ ձեռքով ներկում ենք կարմիրը, ձախով կապույտը, աջ ոտքով կարմիրը, ձախով կապույտը։ Նկարում նայեք, թե որ հերոսը որ ձեռքն է օգտագործում, և ըստ դրա գունավորեք։ Արդեն գիտենք, աջը կարմիրն է, ձախը կապույտը։ Վարժություն 2. Շարունակիր Աննայի խոսքը. Ձախ կողմում կարմիր ծաղկամանն է։ Նրա մեջ կա 2 կարմիր ծաղիկ։ Աջ կողմում կապույտ ծաղկամանն է։ Նրա մեջ կա 3 կապույտ ծաղիկ։ Վարժություն 3. Շարքերից յուրաքանչյուրում կա 1 սխալ։ Շրջագծիր այն, համեմատիր սլակների քանակներն ըստ գույների։ Առաջ, հետ, ձախ, աջ։ Առաջին շարքում ունենք 4 կանաչ սլակ։ Մեկը վերև է, մյուս 3-ը ներքև, հետևաբար դեպի վեր ուղված սլակը շրջանակի մեջ ենք վերցնում։ Երկրորդ շարքում ունենք 5 կապույտ սլակ, 4-ը դեպի վեր են ուղված, 1-ը դեպի ներքև, հետևաբար դեպի ներքև ուղվածը վերցնում ենք շրջագծի մեջ։ Երրորդ շարքում ունենք 6 դեղին սլակ, 6-ից 5-ը դեպի ձախ են ուղված, իսկ 1-ը դեպի աջ, հետևաբար շրջագծի մեջ ենք վերցնում դեպի աջ թեքվածը։ Չորրորդ շարքում ունենք 7 կարմիր սլակ, սլակներից 5-ը աջ են ուղված, 2-ը ձախ, շրջագծի մեջ ենք վերցնում 2 ձախ սլակները։ Վարժություն 4. Պարզիր, թե ինչ են նշանակում կապույտ շրջանակում նշված կետերը և շարունակիր։ Նայում ենք առաջին նկարին և տեսնում, որ ունենք 4 խնձոր և 4 կետ։ Հետևաբար, հաջորդ նկարներում պետք է ավելացնենք այնքան կետեր, որքան պատկերված առարկաներն են։ Ունենք 5 կանաչ մատիտ, հետևաբար նշելու ենք 5 կետ։ Ունենք 3 գլան, հետևաբար նշանակելու ենք 3 կետ։ Վարժություն 5-ն առաջարկում է գունավորել պատկերները տրված հերթականությամբ։ Կանաչ, դեղին, կարմիր, կանաչ, դեղին, կարմիր։ Վարժություն 6. Մտածիր, թե ինչպես կարելի է խորանարդների քանակները ըստ խմբերի հավասարեցնել։ Դա կթողնեմ, որ ինքներդ կատարեք։ Կարող եք նկարելով ավելացնել, կարող եք պարզապես մատիտով գծել և ջնջել ավելորդ վանդակները։